Ուրախ եմ հարցի համար միջադ եթե ծուցակորը բախվում ծառանամ այսօր սաուդի վարչապետի ծառայողներն արդեն ժողովուրդը ընդունում վարչապետ ոչ թե պաշտոններ այդպեսի որ ասում են մեր վարչապետ ասում են որ կարելի է լինել ես սիրված վարչապետ եւ չփանդել երկիրը այս շատ կարևոր կարևոր է ուղղակի պատարանը քաղաքականի փոսակով Sağlık kutlansın, kartına maçlı bir kentaminler esir çatası için. Tabi İran Bokş Baykar, İran Bokş Kalir, İran Bokş Arca Amakarca, Yeviş Pusatçan, Yeviş Pusatçan, Karısı Vatsaç. Asma Oba, Beranız Tarkam, Yenik Kilometre. Yenik Can, Yeviş Yeviş Nişkanıçan, Amar Baykar'ın Mera. Այդ տեսակ այսօր չկա մեր քաղաքական դաշտում, որտեղ ինքը յուրահատուկ կապող ողակերը միացան եւ շնորհակալություն։ Այսօր այս հայտարարք ներառվածության մեջ չկա քաղաքական արը, որը կարող է չնայած այս ուղի իշխանությունը իշխանություն չէ, իսկ այն ժամանակ ինքնուսումը նորմալ մարդկանց չէ ստացված։ Վերադառնալ քաղաքական դաշտի հարցին, հանրապետական կուսակցությունը 10 թվականից սկսած բացանձակում է այն մասին, որ Նիկոլ Փաշինյանը որպես ղեկավար նշանակվում է Հոմանիշ Արցախի կորստի, ցավոք սրտի մեր բոլոր կանխատեսումները իրականություն են դառնում 44-օրյա պատերազմից հետո Արցախ ուրախությունը եւ հայկական շահերի հաշվին սեփական քաղաքական կարիերան մեկնաբանելու առաջ տանելու մոլուցքը Նիկոլի մոտ դարձավ ավելի հիվանդագին։ Հանրապետականը կատարում է տարբեր ուղղություններով աշխատանքներ, գիտեք, որ այս խաղը ստացել մասնավորապես ստորագրավակը, ռոմանտիկ ինչով է դա կարևոր, սա կարևոր է ստորագրավակը ներսի համար։ Անկամ եթե ներսի համար դիտարկենք, մարդիկ պետք է տեսնեն, որ իրանք մենակ չեն, որ իրանք 100 հազարներ են, Ես ստորագրավակները գալիս են ամրապնդելու սոցիոլոգիական այն ճարտարապետությունները, որոնք ցույց են տալիս, որ այս հասարակությունը դեմ է Արցախի անձմանը եւ դեմ է Նիկոլի Վազից արձականը։ Ստորագրավակը ուղղված է արտաքին աշխարհին, կարող է ցիվիլ գործի համարվում, բայց եվրոպական միջազգային առնչան համար ստորագրությունները քաղաքացիների նման massայական ստորագրությունները քաղաքական լուրջ որ այս ժողովրդը դեմ է նրան ինչ անում են Նիկոլը։ Եվ շատ կարևոր է առաջացածում եմ ասել Նիկոլի ոտքերի տակ պետքա հողը այլի, որտեղ նա լինի Սոչի, Բրյուսել, Մոսկվա, Վաշինգտոն։ Չկա մի տեղ, որտեղ 10 հայ չկա գոնը, 2 հայ չկա, ասում եմ անգամ այդ 2 հայը պարտավոր են իրենց ձայնը բարձրացնել եւ այրել Նիկոլի տակի հողը, կամ չունի այդ հողը կլինի եվրոպական, ռուսական, թե ամերիկյան։ Եվ իհարկե շատ կարևոր է, որպեսզի այսօր քաղաքական բոլոր դիտարկումները դրվում են դիսկոն, որովհետև այս վիճակը որում ենք հայտնվել են քաղաքական ճգնաժամ չի, սա ժամակարգային ճգնաժամը, գոյաբանական ճգնաժամը, գոյաբար ստանդարտ գործիքներով ընտրություններ, անվստահություն, հանդիպում իշխանությունը գործիքներով ըստ խնդիրը չի լուծվում, ըստ խնդիրը արժեհամակարգային գոյաբանական պայքարը ժողովրդի համար։ Բացարձակ քաղաքական։ Առաջիկայում ընտրություններ կան, հանրապետականը արդյոք հստակեցել է մարտավարությունը։ Ուղիղ ասելով ձեր հարցի պատասխանը, նաև պետք է մեկնաբանեմ սեփական կարծիքը։ Հուսակցությունը դեռ չի որոշում կայացրել մասնակցության հետ կապված։ Հիմա է գանք քննարկման, անկեղծ խոսել։ Մի կողմից նորմալ իրավիճակում եթե լինեն, հայրաքաղաքի ընտրությունները կարևոր քաղաքական իրադարձում է, ուժերը պետք է մասնակցեն, հատկապես խորհրդարանական եւ այլն։ Եթե լիներ անցածիկ քաղաքական վիճակ, մասնակցությունը կներ սամոսա։ Բայց մենք ապրում ենք աննորմալ, անառողջ իրականության մեջ, հետեւաբար ես չեմ կարծում, որ Երևանյան ընտրությունների մասնակցության չմասնակցության հարցը լուրջ ազդեցություն կարող է ունենալ առնվազն այս պահին քաղաքական զարգացումների Արցախի շուրջ սեղմող ողակի ապաշխ ճափակման Հայաստանի ինքնիշխանության փորձ։ Եթե տեսնեմ ինքս որպես քաղաքացի ընտրական եւ հատկապես հետ ընտրական հնարավորություններ Երևանյան ընտրությունները վերածելու Նիկոլի դեմ հետ ընտրական շարժման, ես անձամբ որպես քաղաքացի դրա բուրըն մասնակից եմ։ Բայց քաղաքական տեսակետից կուսակցությունը դեռ որոշում չունի, այսինքն նորմալ վիճակում բնական է, որ պետք է ակտիվացնի
լինենք մասնակցելու, բայց վիճակը աննորմալ է։ Մասնակցենք, որ ինչ անենք, հա, եթե դրանով մի քայլ չենք մոտենալու Նիկոլի հերացմանը, իրական հերացմանը, ոչ թե այս հայտարարված, եւ չենք կարողանալու մոբիլիզացնել հանրային հականիկոլական կարծիքը ընդդեմ Նիկոլի գործողություններով, ես մասնակցության հարցը կապացրտակապ մասնակցեցիք ես։ Անիջան, հարգելիս, արդյոք խորհրդանական ընտրությունների մասնակցության մասին ինֆորմացիան որոշումը ես եմ հայտարարել կամայից հետո։ Եվ լրագրողները ցույց են տալիս լրագրողները, ասում են հետևյալը. ցավոք սրտի ուսուցիչը որոշում է դասի մասնակցել։ Եվ բոլորը շատ լավ հասկանում են, որ այդ տարբերակը չի աշխատելու, հաստատել ենք, որ այն ժամանակ, որպեսզի մեր մյուս գործընկերներին կռվի մեջ մենակ չթողնենք, դեպի ասում ենք, որ ես այդ կռիվը չեկեք, ուրիշ կռիվ կանք, ուրիշ դաշտում, Նիկոլ աշխարհակաղակական պարտադրանքով մեզ պարտադրել այդ ընդդեմությունը, բայց իմության մեր գործընկերները այլ կարգ չեն, և մենք մեր ընկերներին կռվի մեջ մենակ չենք թողել։ Ես որոշակի տեղեկությունս եմ, չեմ ուզում մեկնաբանել իմ հետ կապված զարգացումները, որտեղ երկրը շատ ավելի ծանր վիճակում է, քան իմ քրեական հետապնդման, քաղաքական, արդեն հայտ աստառով քրեական հետապնդման առնակարը։ Ես գիտեմ, որ ինչ-որ գործողություններ են անում, ինչ-որ մարդկանց վրա ճնշումներ, խոստումներ, ինչ-որ ինչ ազգուտ են գցել, նոր գիտ են գցել, գործում զղջում, հա, ինչ-որ սենց այս գործում զղջումը և այլ անցքեն, 8 ամիս արդենքումա գործը, 8 ամիսա ես մեղադրյալը, որևէ քնչական գործողությունի դացի առաջորդանից չեմ մասնակցել, ակնհետո ինչ-որ բան եմ փորձում է թել, տարբեր մարդկանց վրա ճնշումներ գործադրել, նսպասնել, վախացնել, և այլն, ինչ մի բան պոկեն, որ կարողանան հաջորդ էտապի հասցնել, եթե դրա նպատակը ներառեցնելնա, և դո, և փոսլե, ես ոչնչարել եմ, ոչնչարել եմ։ Դրա նպատակը վախացնելն է մնացածին, լիքը մարդ Հայաստանում, որ իրանցից չի վախենում, թե խոսքը միայն քաղաքական դաշտի մասին չէ։ Իսկ ես իմ պայքարը որտեղ լինեմ, ուզում եմ քաղաքական ակսորում թե քաղաքական կանանքում շարունակեմ։ Պարոն Աշոտյան, Նիկոլ Փաշինյանը այս Թուրքիա, հա, Էրդողանի և բնակավության արարողությանը, դա որևէ կերպ կարող է անդրադառնալ հայ թուրքական հարաբերությունների վրա, և ձեր իշխանության ժամանակ եղել է Թուրքիայի ղեկավարների ծրավել, որ օրինակ նախագահի վարչապետի ֆուտբոլային հանդիպումներն են եղել։ Եղել է ֆուտբոլային դիվանագիտություն, բայց ուզում եմ սա առիթից օգտվելով նորից ասեմ, շփոթենք հավասարը հավասարի հետ շփումը, որ եղել է ֆուտբոլային դիվանագիտության տարիներին, վերադասը կզացի հետ շփումներով, օրինակ Տեր Սարսակյանը սկզբից Գյուլին հրավիրեց, հետո ինքը գնաց Թուրքիա, կներեք, Սերժի կզաց նկար բավարար չկա, բայց ոչ մի թուրքական մամուլ այդ կզաց նկարով չէր ասել, դա Էրդողանի ոտերը լպստել կոպիտ են ասել, այսինքն մարդիկ կարող են հանդիպել տարբեր առիթներով, ամեն հանդիպում չէ, որ կներեք, Սիրիային հանդիպում է կամ կռիվ է կամ աշխատանքը, հանդիպման աուրան և օրակարգը պետք հասկանա։ Ձեր հարցը որն է, կազդի, այո, ոնց կազդի, շատ դացական, որովհետև թուրքը սիրում է, երբ որ իրեն լպստում են, որովհետև թուրքը իր էքսպանսիոնիստական քաղաքականության մեջ հարգում է միայն ուժը, միայն ուժը, և անգամ թուրքական օսմանական կայսրության մեջ բազմաթիվ պատմություններ կան, եթե Ախոյանը մրցակից իրանց դեմ եղել է, կռվել է հերոսաբար, իրանք թեպետ բահացել են հետո, բայց թուրքերը չեն պղծել է դիակներով, այսինքն թուրքը ուժը հարցին, Նիկոլ Փաշինյանը ուժ չի, Նիկոլ Փաշինյանը անուժության քաղաքական իմպոտենցիայի հոմանիշն է, միջազգային քաղաքականության մեջ, և հատկապես Ալիևի հետ էլ հետո նկարները, որոնք պարզապես զարգուրել էին, պարզապես զարգուրել էին, բոլոր են մարդկանց համար, ու մեր խեքը միջև հիմա անհետ խորաց են, ռազմագերի են, չի իդենտիֆիկացված են, և այլն, և այլն, հնարավոր չի հանգիստ խոսել այս ամենի մասին, տեսնել դիմացի բռնապետին զվարճացնող, թիկեր մնում գդիկ տարալի է գինենք, որ զվարճացնել, այդ բաները, կրունքները մասաժաներ, եսի ոտի բուտմատը մասաժաներ, որ հաճույք պատճառեր այն դեպքում, որ իր դեմ կանգնացել, իր իսկ լեզվով ասած ու իրականության մեջ բռնապետ, կոռումպացված հակաժողովրդավարական, որի դեմ նա մեզ խոստանում էր պաշտպանել ժողովրդավարական վահանով։ Իրականությունը տեսնում ենք, հետաբանցում ենք, ողնում ենք։ Շատ բարդ հարց եք տալիս վերջի պատասխանելու համար, ասեմ, որ ակնհայտ է, որ պրոցեսը մեզանից փակվում է, այն ինչ որ մենք տեսնում ենք, դա
Սառցաբեկորի այսբերգի գագաթն է։ Մենք տեսնում ենք, որ տարբեր մայրաքաղաքները սեփական շահերն են բռնվում այդ տեքստի մեջ։ Մենք տեսնում ենք, որ Նիկոլը մեր շահը չի սպասարկում, չի պաշտպանում։ Մենք տեսնում ենք, որ հետաձգումը կապված է ոչ թե նրա հետ, ավելի շատ որ Նիկոլը ինչ-որ պրոհայկական բան ուզում անի ու չի ստացվում, այլ նրա հետ, թե կոպիտ ասած համաշխարհային որ բրոկերը Մոսկվան, Վաշինգտոնը թե Բրյուսելը այդ դիլը կանեն և Սյունիքով անցնող այս կամ այն կերպ շրջափակված կոմունիկացիան ունի ինչ ուզում եք դրեք ու մսկողության տակ կլինի։ Եվ տեսնում եք հանրային դիսկուրսում հիմա այդ կռիվն է գնում։ Տվականահայտը, եթե Արևմուտքում կնքվեց նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը չի աշխատելու, Արևմուտքը սպանեց չի համաձայնի ռուսական ֆեյսբուքին այդ բանը վերահսկի, որ գրածա, իսկ եթե ռուսական կողմնա դրա խավորը վերջնական լինելու, ապա ակնհայտ է, որ այդ թեման լինելու է իրական։ Ես Իվանել ասեմ ու գնամ։ Դուք նկատեցիք Սոչիում Պուտին Փաշինյանը վերջին հանդիպումից մենք ինֆորմացիա չունենք։ Դուք ինչ գիտեք։ Ես ասեմ ինչ գիտեմ։ Պուտինը ասաց բարև ձեզ, շուշ հանդիպում ենք նկարվենք, այնին էստեց ասաց բարև ձեզ, շուշ հանդիպում ենք, Լաչինում կգտնեն ժամանակ։ Վերջ։ Բացական հայտ է, չէ՞, որ դա եղել է կոնտենտային հովանդակային սերվիս։ Չի մեզանից պենք հարցում։ Մենք գիտենք, չէ, կռահում ենք, որ չի կարա տենց ստից հանդիպում լինի, այն էլ էս իրավիճակը։ Ռուսաստանի համար ավելի կարևոր են երակողմ հայտարարություններով սահմանված օրակարգը, դա խաղաղության օրակարգ չի, դա կողմերին խաղաղության նախապատրաստելու օրակարգը։ Այսպես կոչված խաղաղության օրակարգ անվանդակ Նիկոլը փորձում է աշխարհական դիլանել Արևմուտքի հետ, և Հայաստանը սենց պարեկվում է այս աշխարհակաղակական լարվածության ֆոնին, ինչը մեզ համար քիչան ներսում ասած հայտավաճ վիճակ դրսից եկող ամենալուրջ մարտահրավերն է։ Շնորհակալություն։